Ամենայն հայոց կաթողիկոսը հոգևորականների ուղեկցությամբ Սուրբ Հարության ավետիսն է հայտնում հավատացյալներին։ Վեհապարի շքեղ մուտքը եկեղեցի խորհրդանշում է Քրիստոսի հայտնությունը իր աշակերտներին խաչելությունից հետո, իսկ Սուրբ Խորանից հնչում է տոնական պատարագի գլխավոր խոսքը։ Քրիստոս արյավ իմերելով։ Սուրբ Հարության պատարագը վեհապարի մատուցմամբ Երևանում հավաքել է հավատացյալների անգամ Սփյուռքից։ Լիբանանից Մանյայի համար Պապերի հողում նշել Սուրբ Զատկի տոնը կրկնակի ուրախություն է։ Քրիստոս արյավի մերելոց, որնյալ արությունը Քրիստոսի։ Հալեպից էլ Մարիամի հիշողության մեջ թարմեն սիրիական պատերազմի արհավիրքները։ Սուրբ Զատիկը հայրենի հողում երկրորդ կյանքի խորհրդանիշ է, ասում է նա։ Տենց ստացված որ եկանք այնտեղ պատերազմը, ստեղ ավելի հարմար է, որ կանք էլի։ Արհավիրքն այսօր արցախահայության է պատուհասել, հավատացյալներին հուղված խոսքում հիշում է կաթողիկոսը։ Իրոց Սուրբ և հրաշափառ հարությունը գոտեպնդող խրախույս է ամենքիս, հույսով ու արիությամբ դիմագրավելու մեր երկրի առջև ծառացած մարտարավերները, հատկապես հետպատերազմյան այս ծանր շրջանում, երբ բռնազավթված ու հայաթափված է Արցախը, և չեն դադարում Ադրբեջանի ծավալապաշտական ուսադրիչ գործողությունները նորանոր պահանջներով։ Սուրբ Զատկին նախորդող մեծ պահքը խոնարհության հոգին մեղքերից մաքրելու, սատանային սրտից վռնդելու շրջան էր, պահքը մեղքերի մեջ խորացած մարդուն սթափեցնելու համար էր, ասում է քահանան։ Պետք է, որ յուրաքանչյուր հավատացյալ գոնե մի բանից ազատվի, ազատագրվի, և դա կլինի իր հաղթանակը, իր մեղքի նկատմամբ, իր գերեզմանի նկատմամբ, մեր պարագային, հայերիս պարագային առավել ևս։ Քրիստոսի հարությունը ոչ միայն անհատի, ազգի երկրորդ կյանքի հույս կարող է լինել, հայտարարում է Գարեգին երկրորդ կաթողիկոսը, բայց ոտքի պետք է կանգնենք ծանր պայմաններում։ Չընկրկենք մեզ պատուհասած փորձությունների դիմաց, չգործենք պարտվողական հոգեբանությամբ և չվերացվենք վհատված ու տկար ազգի, վտանգելով մեր հայրենիքի ապագան և անկախ պետականությունը։ Աստված տեսնում է սատանայական վերաբերմունքը, որ թշնամին դրսևորում է մեր սրբավայրերի, պապերի, շիրիմների նկատմամբ Արցախում, լսում է բանտում գտնվող հարցախցի ղեկավարների ու գերեվարված զինծառայողների աղոթքը։ Շարնակվում են Արցախի պատանդարված քաղաքական ղեկավարության և անօրինաբար գերության մեջ պահվող մեր զավակների նվաստացումները, ինչպես և արցախայության իրավունքների անտեսման, Արցախում հայկական հոգևոր մշակութային ժառանգության յուրացման ու ոչնչացման անթակույց քաղաքականությունը։ Քրիստոսի հարությունը կյանքի հաղթանակներ մահվան նկատմամբ։ Սատանան Քրիստոսի վրա իշխանություն չունի, ինչպես խավարը լույսի, մահը կյանքի, բարին չարի։ Սա է հարության խորհուրդը բոլոր առումներով, հայտնում է եկեղեցին։ Արսեն Թումանյան, Վահրամ Ստեփանյան, Վրաբեր։